Պարոն Սաղաթելյան, պաշտոնապես ըստ էության սահմանազատման գործընթացը մեկնարկեց, սյուներ տեղադրվեցին, այդ Նիկոլ Փաշինյանն էլ դա տարածեց, ասում է խաղաղության դարաշրջանը բացվում է։ Նիկոլ Փաշինյանը իր քայլերով գործողություններով շարունակում է հանձնել Հայաստանի Հանրապետության տարածքները եւ ըստ էության ոչ թե գնում է խաղաղության, այլ նոր ականներ է դնում իր պետականության տակ։ Երեք դաշնակցության գերագույն մարմինը հանդես է եկել հայտարարությամբ, մեկ անգամ ևս կրկնեմ, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան իրավազության ներքո գտնվող տարածքների հանձնումը ճշնամուն դա պետական հանցագործություն է եւ դավաճանություն։ Առանց հանրաքվեի, առանց ժողովրդի կամքի արտահայտման նոր տարածքներ հանձնել ճշնամուն դա պետական դավաճանություն։ Շատ հաճախ հնչում է, որ Նիկոլ Փաշինյանը ստեղծյալ անում է այն, ինչ ուզում է, որտեղ հակազդեցություն չկա, եւ խորհրդարանական ընդդիմության կողմից, եւ արտախորհրդարանական եւ հասարակության կողմից, ու հիմա, այսպես ասենք, մեղադրանքների սլակները չգիտեն մարդիկ նաեւ ում ուղեն, այն մարդիկ, ովքեր ցանկացած բայ պատրաստ էին դուրս գալ փողոց եւ պայքարելու։ Ուրեմն, քանի դեռ հակազդեցություն կա, բայց հակազդեցության այդ բավարար մակարդակը դեռ չեն կարողացել ստանալ, որպեսզի կանխենք այս շղթան։ Հույս ունեմ առաջկա օրերին այնինչ որ տեղի ունենում Տավուշում, այն հակազդեցությունը եւ դիմադրությունը, որ կա, դա կդառնա համահայաստանյան, համաժողովրդական, որտեղ դեռ այս process-ները չսկսված հայտարել ենք այս մասին, այս ամեն ինչը կանխելու ձև է ներ, որ երեք մակարդակներում՝ Տավուշում, ամբողջ Հայաստանում եւ համահայկական իմաստով լինի այդ հակազդեցությունը, դիմադրությունը միակողմանի զիջումներին եւ դա վերածվի այս շենքում գտնվող դավաճան հակահայ իշխանություններից ազատվելու վերջնական գործընթաց։ Պարոն Սաղաթելյան, այսօր միայն երթ է նախատեսված, թե այն ամենայնիվ ընդդիմության կողմից կլինեն որոշակի գործողությունների վերաբերյալ կոչեր, հայտարարություններ։ Բնականաբար հայտարարություններ կլինեն, իրավիճակի գնահատական կլինի, բայց այսօր մենք մարդկանց հրավիրել ենք ջայրով երթի։ Ինձ, ձեզ, Հայաստանի որևէ քաղաքական ուժի, որևէ մեկը չի խանգարում, ընդամենը կամ եկամ, մեկ կամ երկու օր հետո մարդկանց մեկ այլ օրակարգով հրավիրելու հանրահավաքի քայլերի գործողությունների, բայց այսօր կա ուշը, 3.5 տարի է ուշը։ Դե դուք 3.5 տարի պայքարեցիք, բայց որևէ արդյունք չեղավ։ Ինչ եք առաջարկում, դադարենք պայքարը։ Այս փուլում ակտիվ ինչ-որ պայքար չկա, պարոն Սաղաթելյան։ Միայն չէ, որ դուք հետաքրքրված եք ակտիվ պայքարով, ակտիվ պայքար կա եւ հրաշալի եւ շարունակվելու է։ 2 տարի առաջ այս նույն օրը, այս նույն ժամին հենց այս հարթակից այն բոլոր վտանգները, որ կան եւ գոյություն ունեն, տեղի են ունենում, շատ հստակ ասել ենք, դուրս ենք եկել պայքարի։ Ցավոք, այո, այդ պայքարը չեն կարողացել դարձնել համաժողովրդական, բայց դեռ ուշ չի։ Նիկոլի այս հանձնումների շղթան սա պետք է ամբողջությամբ հասկանանք եւ գիտակցենք։ Սրանով չի սկսվել եւ սրանով չի ավարտվելու։ Փրկելու երկիրը եւ մնացածը շանս կա։ Պետք է հետեւաբար այս սրանց հեռացնելու։ Պարոն Սաղաթելյան, ճիշտ հասկացան, վճռել է, որ չի հանձնվելու, պարոն Սաղաթել։ Ժողովուրդ չենք լսում, նենց կամացած է։ Նիկոլ Փաշինյանը հանձնվել է վաղուց, հանձնվել է, որ ասում է, չի հանձնվում, Նիկոլ Փաշինյանը հանձնվել է վաղուց, բայց հանձնվել է Թուրքիան եւ Ադրբեջանը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը դա խամաճիկ թուրք-ադրբեջանական տանդեմի ներկայացուցիչներն են Հայաստանում։ Ինքը վաղուց է հանձնվել, բայց հանձնվել է թուրքերին։ Իսկ եթե մենք կարողանանք հասնել այն աշճանի, որ ես ինչ տեղի ունենում Տավուշում, դա դառնա համահայաստանյան ու համաժողովրդական, ո՞նց եք նախատեսում, ինչ եք, ինչ քայլեր եք փորձելու ձեռնարկել։ Տեսեք, ես այսօր ձեռնպահ կմնամ քայլերից ու կոնկրետ գործողություններից խոսելու։ Ես ընդհանրապես այսօր մի բան կարող եմ ասել, այնինչ որ տեղի ունենում Տավուշում, այն հակազդեցությունը եւ դիմադրությունը, որ կա, ի պատիվ նաեւ Բակրատ Սրբազանի, որ փայլուն աշխատանք են իրականացնում, դա պետքա դառնա համահայաստանյան, եւ մենք մեր բոլոր ուժերով, հնարավորություններով կանգնելու ենք այդ պայքարի կողքին եւ ներգրաված ենք լինում։ Պարոն Սաղաթելյան, այսօր հայտարարությունը հաստատ ակտիվ պայքարը սկսելու փողոցային, ո՞նց պետքա դառնա համահայկական։
տեսեք, ըստ էության այն ինչ որ կատարվում է հիմա, տարբեր ուժեր, գործիչներ, քաղաքական ուժեր, ինչ որ ակցիաներ, հակազդեցություններ դրսևորում են, բայց դա բավարար չի։ Ես կարծում եմ, որ այս փուլում պրոցեսը պետք է տեղի ունենա ապակենտրոն եւ բոլոր քաղաքական ուժերը, հանրային գործիչները, գիտեք, ամեն ինչ արդեն ասված է, գործ անելու ժամանակն է։ Ով որ այսօր ուզում է իրավիճակ փոխի, պետք է իր քայլը անի, իր գործողությունը անի, իր աննազանության ակցիան անի, իր բողոքը արտահայտի, 10 մարդ կազմակերպի, դուրս գա փողոց, ասի ես դեմ եմ այս դիճումներին, ասելիկը վաղուց ասված է, դե եթե ամեն մեկը 10 հոգի ուժում ունի, թող 10-ը հավաքի, մենք ունենք 1000, 1000-ը կհավաքի, բայց այլևս մեկը մյուսին անուն դնելու, ինչ որ մրցակցության, ավելորդ խոսակցությունների ժամանակ չկա։ Ով ի վիճակի է մի բան անելու, իր քայլը պետք է անի։ Ես կարող եմ ասել, տեսեք, ուշ 3.5 տարի է ուշ, չէ, ուշ չի, որովհետև դեռ սրանով չի ավարտվում ու դեռ այս պրոցեսը չի ավարտվել, իհարկե ուշ չի։ Ես ձեզ ասում եմ, որ այս սրանից հետո շարունակվելու է պրոցեսը, շատ արագ գալու է մյուս խնդիրը, անկլավների, որի մասին ինքը ինչի Նիկոլ Փաշինյանը որևէ երաշխիք տվել է մեր ժողովրդին, որ սրանով ավարտվելու է, չի տվել երաշխիք, հետևաբար սրանով չի ավարտվելու։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք նաև այսօրվա Էրդողանի հայտարարությանը ու համեմատեք Էրդողանի տեքստերը Նիկոլ Փաշինյանի, Անդրանիկ Քոչարյանի եւ սրանց տեքստերի հետ, եւ կտեսնեք, որ այդ տեքստերը գրվում են նույն տեղում։ Այսօր ինչ է ասել Էրդողանը, որ ցեղասպանության հարցը պետք է քննարկեն պատմաբանները, դա մի քանի օր առաջ ով ասի, Անդրանիկ Քոչարյանը, դրանից առաջ ով ասի, Նիկոլ Փաշինյանը, հետևաբար էլ ինչ է պետք հասկանալու համար, որ սրանք թուրքական խամաճիկ կառավարություն է, ցեղասպանության միջազգային ճանաչումը եւ դատապարտումը, դա ինքնանպատակ չի, դա նաեւ ունի անվտանգային նշանակություն։ Վերջին 100 տարվա մեջ մեր ժողովուրդը պատմական Հայաստանում, Արցախում, Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից ենթարկվել է ցեղասպանության եւ էթնիկ զտման։ Ուրանալ էս ամեն ինչը, հարցականի կամ պատմաբանների քննարկմանը թողել էս ամեն ինչ, դրա համար պետք է լինես անսուրբ, անհայրենիք, այսինքն Նիկոլ Փաշինյան։ Իշխանամերձ շրջանակներն ասում են, որ այլընտրանք չկա, աշխարհակահաղական իրողություններն այնպես են դասավորվել, որ օբյեկտիվորեն Հայաստանի Հանրապետությունը թուլացել է եւ չի կարող դիմակայել այդ ճնշումներին, ինչպես դուք նշեցիք։ Կա այլընտրանք, ո՞րն է այլընտրանքը։ Այլընտրանք կա, այս իշխանությունով այլընտրանք չկա, շանս չկա, հնարավորություն չկա, առանց սրանց առնվազն այդ այլընտրանքը կա, այսինքն Նիկոլ Փաշինյանը հանձնվելուց բացի այլընտրանք մեր ժողովրդին չի առաջարկում։ Այլընտրանքը հայրենիքի պաշտպանությունն է, այլընտրանքը ճիշտ արտաքին քաղաքականությունն է, այս մարդիկ շարունակական հանձնում են, այլընտրանք են կան ակնհայտը, բայց հաստատ այդ այլընտրանքի ճանապարհին Նիկոլ Փաշինյանը ընդամենը հանձնում է, ինքը այլ բան չի էլ առաջարկել մեր ժողովրդին, հետևաբար ով էր ասում այլընտրանք չկա։ Վերջապես այս դժբախտությունների շղթան սկսվեց սրանց հայտնվելով, ու այս դժբախտությունների շղթան հնարավոր է ընդհատել կորուստների, սրանց հեռացնելով։ Այլընտրանք միշտ կա, այդ իրանք ինչ են ասում այլընտրանք չկա, որպեսզի քողարկեն իրենց շարունակական զիջումները, դավաճանական քայլերն ու գործողությունները, դրա համար ժողովրդին ասում են այլընտրանք չկա, այլընտրանք միշտ կա, հնարավորությունը միշտ կա։ Պարոն Սաղաթելյան, այս կառույցները ողջունում են 10 հազար հարեմտյան, ինքը էլ ասում են, որ այս գործի խավորներն են, բոլորը չեն, հետևաբար սա եւս, այսինքն տեսեք, ամենագլխավոր հարցը ի՞նչ արա Նիկոլ Փաշինյանը, բանակցությունները սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը սկսելուց առաջ հայտարել է, որ այդ բնակավայրերը թուրքական են, դրանով լեգիտիմացնելով նախ Ադրբեջանի հավանական ագրեսիան, հետո ժողովրդին վախեցնելով, որ կհարձակվեն, ու նաև շարունակելով իր խոստումների իրականացումը, այսինքն շարունակ քո դիրքերը զիջես ճշնամուն, հետո ժողովրդին ասել ճար չկա, երկ չկա։ Հաջորդ քայլը, այդ որ ասում եք ուշը, ես ասում եմ, որ ուշ չի, խնդիրները չի լուծվես սրանով, Գորիս կապան ճանապարհը շուրնուխը տալուց հետո ասում եք խաղաղություն կլինի, եղավ, ու տեսեք դրանից հետո ինչքան են կորցրը։ Նկատունեմ անդառնալիության կետն ենք ասում, տեսեք, ոչ թե մեր մենք իրականության մեջ պետք է նախ կասեցնենք այս ընթացքը, հետո հասկանանք ոնց ենք
սկսում կորցրածը հետ բերելու գործընթացը, բայց այս փուլում առնվազն կասեցնելու համար պետք է ազատվենք սրանցից։ Եթե սրանց շարունակեն մնալ, մենք չկարողանանք մեր ժողովրդին բացատրել այս վտանգները, այլ ընտրանքները ներկայացնել, ոտքի հանել եւ ազատվել, այո, մեր կորուստները շարունակվելու են։ Մի տարի հետո կհավաքվենք ստեղ, կասենք, բա ուշ չի, այսքան էլ են կորցրել։ Դրա համար 2 տարի առաջ այս նույն օրը հենց ստեղից, այս հարթակից մենք դուրս եկանք, որ սրան չհասնենք։ Հիմա չենք հասել մեր նպատակին վերջնական, բայց դեռ ուշ չի։ Պարոն Սաղաթելյան, այսինքն ստացվում է, որ մենք միայն արձանագրում ենք եւ անցնում ենք առաջ։ Եթե օրինակ 2 կամ 4 տարի առաջ 44-օրյա պատերազմը սկսվեց եւ սկսվեց նաեւ Արցախի հանձնման գործընթացը, այսօր արդեն հերթը հասել է Տավուշի որոշ գյուղերին։ Հիմա ստացվում է, սա էլ արձանագրեցինք, սահմանազատման գործընթացը սկսվել է, հաջորդը գալու ենք եւ ասենք, որ օրինակ Տիգրան Աշենն է այնտեղ գնալու երկ պարը։ Նախ ես ուզում եմ, այդ երկ պարը, այդ իշխանական մանիպուլյացիաները խնդրում եմ մի օգտագործեք։ Ոսկե պարը մեթ հավաքը որ եղել է, իհարկե դա մեր նախաձեռնությունը չի եղել, բայց երկու բարի հավաք չի եղել, էլի, բայց ինչ որ է, ամենակարևոր խնդիրը այն է, որ մենք չենք արձանագրում, այս պրոցեսը չի ավարտվել։ Նախ այդ տպավորությունը, որ վերջացավ պրոցեսը, ամեն ինչ ավարտվել է, ոչ, չի ավարտվել պրոցեսը, պրոցեսը առջևում է։ Իրանք փաստաթուղթ են ստորագրել, խոսել են ազգային ժողով, պետքա բերեն այդ կանոնակարգերը ներկայացնեն, գործընթացը շարունակական է, իսկ մենք չենք արձանագրում անցնում առաջ։ Այդ ասեք նրանց, ովքեր 4 տարին Facebook-ից դուրս չեն եկել, 4-5 նախաձեռնություն է եղել, 4-5 շարժում է եղել։ Այսինքն եթե այս ընթացքում որևէ դիմադրության բան զեորած չլինեին, կարող եք ասեք։ Հիմա ասում ենք, որ պետք է սա ավելի լայն թափով շարունակել եւ այո, այսօր գործընթացը տավուշում է եւ այդ պրոցեսին ամեն կերպ պետք է աջակցել եւ բոլոր ուժերը, ովքեր ինչ տարօրինակ բան կա, քաղաքական ուժերը հավաքվում են, այն մյուս քաղաքական ուժերին կոչ են անում, որ ինչ պետք է անում, վերջապես չի լինի այդպես։ Ամեն մեկը թողիր քայլը անի այսօր ու ցույց տա, ինչ ուժ ունի, ինչ ազդեցություն ունի եւ ինչպես կարող ես հարցերը լուծել։ Նաեւ կոչ են անում ընդդիմությանը, որ անվստահության գործընթաց սկսեն Նիկոլ Փաշինյանի հետ։ Այդ մասին խոսելու են, որ մանդատները վայրտեր են։ Այդ մասին խոսելու են։ Ներողություն, պարոն Սաղաթելյան, նշում եմ, որ եթե ոչ այս տարի, ապա արդեն մյուս տարի չեն կարողանա անվստահության գործընթաց սկսել, որովհետեւ արդեն 1 տարի մնալու հաջորդ ընտրությունների համար եւ ասում են գոնե հիմա թող նախաձեռնեն, որ տեսնենք, որ հա չի ստացվել արել են եւ չի։ Ես կարծում եմ առաջիկա օրերին, եթե ծավ շարժումը իր նախատեսված ծավալումը ունենա, այդ հարցին կարող են լիարժեք անդրադառնալ։ Ինչ շարժում։ Այն ինչ որ կա այսօր տավուշում, այդ հակազդեցությունը։ Ես ձեզ մի բան եմ ասում, որ մենք վերջի 1.5 ամսվա ընթացքում մշտական ներկայություն եղել ենք Տավուշում։ Դաշնակցյան Տավուշի մարզային կառույցը ծեր սիրելի Գառնիկ Դանելյանի գլխավորությամբ առաջին օրից ներգրաված է բոլոր աշխատանքներին, Հայաստան խմբակցության մի շարք պատգամավորներ այս պայնելը սկսած մշտապես տեղում եղել են։ Մենք այս իրավիճակում նախընտրել ենք ավելի շատ մարդկանց կողքին լինենք, գործանանք տեղում, ձեռորս պայքարին օժանդակենք, որտեվ գտնում ենք, որ այդ դիմադրության օջախին ամեն կերպ պետք է աջակցել, մարդկանց կողքը լինել եւ դա տարածել ամբողջ Հայաստանում։